Այն թե ֆրեյմվորքով տվյալների բազայի աղյուսակների ռելացիա։ Դա կատարվի C# կոդով նշված հրամանների միջոցով։ Այսպես, ռելացիան ուզում կատարենք կորով, ասենք կոր ռելեյսով, մենք այդպիսի վիդեո դաս ունենք ֆրեյմվորքի համար, իրենք համարյա չեն տարբերվում, ամեն դեպքում փորձենք կորով եւս մի անգամ ներկայացնել այն։ Ինչ ենք անելու, առաջինը մի հատ իրենք ինչ էր ռելացիա շատ կարճ, մեր օրինակում կլինի 3 հատ աղյուսակ, store, stock եւ book գրքեր, որոնք խանութում են գտնվում store-ում, եւ արդյոք իր պահեստում որքան կա եւ որքան չկա, եւ մենք այդ 3 աղյուսակները դնենք ռելացիոն հարաբերության մեջ, այսինքն մենք կատարենք այդտեղ ռելացիա։ Ծրագրով չմոռանանք, որտեղ այս նույն աղյուսակները մենք կարող ենք ռելացիա կատարել, ասենք սովորական database ծրագրավորումով, այսինքն ներերություն SQL, հենց իր SQL համակարգով կարող ենք աղյուսակները նախնական ստանալ, նոր C# այնտեղից մենք կիրառենք։ Հիմա այսօր մենք սովորում ենք code first-ով, ծրագրային կոդով ոչ միայն աղյուս ստեղծել database, այլ նաև մենք այդ աղյուսակների միջև կատարենք ռելացիա։ Տեսեք, ինչպես բոլորս գիտեք, գնում ենք խանութ, ի՞նչ է կատարում այդ խանութում, մենք վերցնում ենք որևէ, ասենք, ապրանք ենք ցանկանում, եւ մեզ ասում են, որ այդ ապրանքը խանութում չկա, ահա, այդ մեր խանութն է, եթե վերցնենք, խանութում չկա, սակայն զանգարում իմ անունը, որ պահեստում կա, ահա, համարենք, ասենք, ստոկ, պահեստում ինքը գոյություն ունի, եթե դու պատվերեն իջացնում, դու գնում վերցնում ես։ Ահա մեր բազան կունենա այդպիսի մասեր, stock mass, այսինքն պահեստում, խանութը կլինի, եւ այն գրքերը, որոնք ես ցանկանում եմ այդ գրքերից օգտվել։ Ահա գլխավորը մեր գրքերն են, որովհետեւ ես կարողանամ օգտվել։ Ինչպիսի այդպես բանալիներ կան կամ կապեր կան, որ կարող եմ ես ձեզ ցուցադրել, հետեւյալն է, որ ինձ մոտ stock-ը, այսինքն stock-ը կապված է, եթե ես արդեն շատ գծեցի ջնջեմ իրեն, stock-ը կապված է story հետ բոլորը մեկի հարաբերությամբ, այսինքն մեր խանութը բոլորը մեկի հարաբերությամբ կապ է հաստատում, ահա սա է անվերջություն 1, այսակ նշանակի բոլորը մեկին, սա բազաների տեխնոլոգիայից է, այստեղ կլինի 1-1-ի, այս մասում կլինի 1-1-ի։ Ստացվի, որ մենք այս աղյուսակը կփորձենք, այս աղյուսակների խումբը կփորձենք ռելացիոն ձևով, ապա մենք նշել ենք ռելացիոն բազաների իրենցից ինչ են ներկայացնում, այդ ռելացիոն բազաները մենք կփորձենք հարթատացնել։ Դրա համար ուղղակի մենք գնանք մեր ծրագիրը հարթատացնենք, տեսնենք ինչպես են անում։ Տեսեք, console application-ը կանչում, չմոռանանք, որ մենք այսպիսի հնարավորություն ունենք նուգետով բազայի հետ կապելու։ Հիմա գնանք աչքլիկ, շատ անգամ ենք դա փորձել, նուգետ project կվերցնենք, browse կվերցնենք, ես այստեղ նորից կդնեմ, որպեսի թող ինքը փնտրի մեզ տա, ահա այստեղ կա, թեկուսին մոտ նախնական գալիս էր, ինստոլ ա գնում, ասենք ենթադրենք .net հետովա գնում, հետագայում կլի .18 finish-ը մենք կտեսնենք, session կասենք եւ կասենք, որ մեզ մոտ կա դատարկ ծրագիր եւ կապ ուրախ են, որ կա, եւ փորձենք գնալ core relay, սա կոչվում, ասենք սա core-ով ենք անում, top level-ով ենք աշխատացնում։ Շատ լավ, ծրագիրը դեռ մենք կոդը չենք ներկայացնի copy paste-ի դասերից, այլ ուղղակի մենք կլասները կավելացնենք։ Առաջինը մենք կավելացնենք class edo book project ձևով, ոչ թե մի տարածքում, ցանկալիա project ձևով լինի, եւ փորձենք իր մեջ ներկայացնել այս մեթոդը։ Քանի որ key-ն ID չի, այլ իմ ցանկացած ID-ն է, այսինքն իմ նշումով ID-ն է, ապա այս ատրիբուտը պարտադիր է, եւ ինքը data annotation-ը տվեց, դրա մասին էլ մենք ինչ որտեղ ասել ենք կամ կասենք, ինչ որ բան խառնում, տեսեք, book-ը կա, store-ը, խանութը կա, մենք հիմա ռելացիա ենք սովորում, շատ պարզեցրած ձևով պարզա, սանք դեռ արդեն փորձված նախորդ դասի փորձված տեխնոլոգիաներն են,
առանձին պես որ մեն բարդություն չի ներկայացնում համար ենք անցած store խանութը կա նայենք խանութում ինչ կա չկա այդ կոմենտներ կա թողեք մնա նո պրեմիերիկին պարսա եւ ես ավելի ներքև շատ հետաքրքիր անցում կլինի այս կլասում դրած է պրեմիերիկին արդեն ասել են որ պարտադիր այդ ռելացիա եք ուզում դառնա եւ այստեղ կա ուրեմն store-ը քանի որ stock-ի հետ կա ունի Չի պահես դեդ կապ ունի, այստեղ ջեներիկով թույլ է տրված, ուրեմն ասոցիացիա կապը one to many, ասոցիացիա է օբյեկտ-օրիենտի տերմին եմ ես ասում, այսինքն list-ը many-ն է, որտեղ collection-ն է, եւ բանից պարզվում է, որ ես stock-ի հետ, որը one կլինի, ես այդ կապը կհաստատեմ։ Քանի որ երրորդ կլասը չի արված, այստեղ որոշ սխալի արկայություն խուսափելու համար անպայման երրորդն էլ մենք մուտք կատարենք։ Այդ կլաս, նո, արագացրած տեմպերով հնարավոր չի, ամբողջ կոպի փաստը ճիշտ է, բայց ամբողջ կոպի փաստը մի քիչ ես ցանկություն չունեմ եւս մի անգամ կրկնությունը գիտության մարմնի թեմայով։ Շատ լավ։ Սոկնել ես արվելացրեցի պահեստը։ Խթրեմ։ Ահա եւ ես 3 ունեմ, արդեն մի հատ նորից store գնանք։ Տեսնենք, որ ստոքը կապ հաստատեցի, մեր ամբողջ թեման այս տողն է, և այս տողը, այս երկուսի անցումն է կատարում, ուրեմն մենք պայմանավորվել ենք, որ աղյուսակները, դա ռելացիոն են, պրեմիերիկին անպայմանապետ, իսկ ֆորինքին պարտադիր չի, և ինչն է հետաքրքիր, որ entity-ն ինքը ավտոմատ նույնիսկ ֆորինքի էր գեներացնում, որը որ database-երում SQL-ում անում ու օպերատորն ավելացնում եւ ավտոմատել են այդտեղ անում։ Վերջը։ Մեզ կերևա կարող ենք սադրվի, որ ինչպես են entity framework-ում ավտոմատ որոշ կապեր, որոշ դաշտը ավելացնում, մենք դա ենք հասնելու։ Գուցե եւ կհասնենք։ Տեսեք, virtual bar-ը մեզ համար կոնսուլտացիոն որոշիչ է, որտիսի այդպիսի կապ կա։ Եվ ասոցիացիան ինչ է, one to one, մեկը մեկի կապն է, այստեղ նշված։ Ինքը property-ը եւ կապը հաստատում կոմպոզիցիոն կապը, տեսեք, այսինքն տվյալ է, որը որ նշվում է բարդ տիպ։ Այս բարդ տիպ լինելությունը հենց կոմպոզիցիոն ագրեգացիոն կապն է։ Սա սովորական գետ set, հա կոմպոզիցիա չի սա համարվում է տվյալ։ Շառունակենք։ Մենք նաեւ եթե նախորդ դասին դիմենք, անպայման entity-ն ասում է, ես ձեզ ազատում եմ այն հոգսերից, որը դուք ունեք, այդ հոգսերը չեմ տալիս ձեզ, եւ դուք այդ հոգսերից ազատվելու համար դուք context պետք է վերցնեք, պետք է վերցնել, որը որ ես install եմ արել այս վերևում նշվածով, այ այս րանով, կոչվում է framework core SQL server, այս pathet libraries կցելու դեպքում մենք արդեն չենք աշխատի բազայի հետ որպես բազային ենթակա կամ բազան շատ լավ իմանալու տեսակետից, այլ մենք DB context-ը հնարավորի է մեր կողմից եւ պայմանագրային ձևով ես կարող եմ վերցնել DB context-ը, այսինքն ORM համակարգը, ORM նշանակում է Object Relation Mapping System-ը, ORM համակարգը դրված է entity-ում եւ Ես ORM համակարգով ինքը մեզ կազատի հոգսերից, մենք կաշխատենք օբյեկտների հետ, ինքը կաշխատի միջնորդված բազայի հետ։ Ինչևից է, ես անպայման կվերցնեմ class, սա կապի միջոցն է, չմոռանանք, add-ս վերցնում եմ, և new class, սա կապի միջոցն է, արդեն նախորդ դասում, և հետագա դասերում էլ, ընդգծված կլինի դա, Ես կվերցնեմ DB context, որ դնեմ հիմա ինքը չի աշխատի։ Ախտե դրա մասին մենք եւս մի անգամ ասել ենք, եթե այստեղ ես դնեմ DB context, փորձեմ գրեմ DB context չի աշխատի, բայց copy paste ամբողջությունից հետո ինքը ավտոմատ կվերցնի այս entity-ին, կամ ձեր կոպտի գրեք։ Եվ պարունակությունը։ Պարունակությունը մեզ չի խանգարում, որտիսի։ Նստենք, ահա DB context-ը ասում է, դու կարող ես աշխատել այս class-ի հետ, book store class-ի հետ եւ այս տիպի հետ կամ class-ի հետ, իմ տված auto property-ների տեխնոլոգիաներով կամ property-ով։
Եվ վերջին հաշվով on config-ում, այս այդ core-ի տեխնոլոգիանը դրա համար է դասադրվում, հենց որ on config-ում նրտվի նաև մեր API միջոցը, builder-ը, option builder-ով, the context of the builder-ով ինքը մեզ class կտա, ինքը կկատարի։ Մենք ոչ մի հոգս չունենք, մնում է user server անենք, նշենք server-ի անունը, որ Visual Studio-ի տակ գալիս, եթե Visual Studio-ի server-ը չէ, դուք այդ անունը դրեք անպայման, եւ անուն ենք դնում, անունը դնելու համար ես այստեղ թվեր կդնեմ, ես կնայեմ այսօր ամսի քանիսնա չի խանգարում։ Ահա, այստեղ ես կդնեմ, ենթադրենք Y-ներ, Z-եր, Z-ը ոնց է հարմար, Z-ը դնեմ շատ երկար, ինչու համար, որ ուղղակի հեշտ իրան գտնեմ, դրա մասին ես խոսացել եմ արդեն։ Սա նախորդ դասի կրկնություններ, եւ հիմա մենք այսպես ռելացիոն բազայի հետ կապված աշխատանքը կատարեցինք։ Ես կարող եմ իրան օքեյ անել, ոչ մի խնդիր, ինքը բազան դեռ չի ստեղծի, քանի որ մենք add չունենք եւ save չունենք, բայց ինքը ինչ-որտեղ արդեն entity-ին նախնական աշխատանք է կատարել, մեզ հոգսերից ազատող ORM համակարգով mapping-ը անում object-oriented, շատ ուրախ ենք դրա համար։ Ազատեց մեզ SQL իմանալուց։ Մնաց copy paste եւ անցելու բան չկա, ոնց որ վերջացրեցինք։ Copy paste top level-ի այն մասը, որը որ կնշենք մեզ մոտ, կոպին արվեց, եթե փաստներ ստացվի, մեզ մոտ ամեն ինչ հաջող է։ Եթե սխալներ չկա, սխալ կոպի փաստ չկա, դբն ինչ որ չի վերցրել, տեսնենք ինչում նա խնդիրը, using system-ան չեն վերցրել, կոպի փաստերում այդ դեպք լինում է։ Մենք մոռանում ենք կամ չենք քննարկում կամ չենք վերցնում մի որևէ հրաման։ Կոպի փաստի հոգսերից այդպեսի մեկը։ Ինչևիցե ինքը using-ը դրել է, շնորհակալություն, որ մյուս class-ները արագ իմ console application-ի համարը դրեց, շնորհակալություն, սրա մասին ասել ենք, ասում ենք ու կասենք, using-ը is using-ը չի, այլ resource անջատող սկլերոցիկ ծրագրավորողի համարը, որ եթե մոռանա resource-ը dispose of հանի, resource object-ը ոչ միայն մաքրում են garbage collector-ով, այլ resource-ը մաքրում են, ասենք, dispose of կամ destructor-ով։ Ինչևիցե, սա հենց այս փակագիծը դուրս եկանք, այս սա դուրս եկանք, ինքը ավտոմատ մաքրման աշխատանք կանի։ Շնորհակալություն համակարգին, որ մեզ հոգսերից կազատի։ Անպայման, նախորդ դասում գուցե եղել է լավ, չեմ հիշում, ես DB context-ում նաև ունեի, ուսում եմ, որ դուք նայեք, կտեսնեք, այդտեղ գոյություն ուներ նաև constructor։ Այս օրինակ ասում է, որ պարտադիր չի constructor-ը։ Եթե կոնստրուկտորում չեք արել database-ի ensure created, այսին create-ի սկիզբը չեք դրել, դուք ուրիշ տեղ դրեք, ոչ ոք մեր ձեռքը չի բռնում, ուղղակի մնում է այս օբյեկտի անունը ունենալ, կապի միջոցը կամ mapping-ի, եւ ինչ ունենք, ունենք այն ինչ ունենք։ Հիմա մենք կաշխատի, ինքը ավտոմատ կաշխատի, մենք մի բան էլ կնայենք, որ արդյոք foreign key-երը ինքը ավտոմատ ինչ-որ կգեներացնի եւ դրանով կավարտենք ուրախությամբ կհեռանա։ Տեսեք, սա կարևոր է կամ այնտեղ կամ այստեղ, բայց object 1, object 2, add-ը արվեց դեռ save չի եղել table-ում, դրա համար մենք table-ը չենք տեսնի, դեր գրվածը, երկրորդ անուն դրեցինք shield-ով, էլի չենք տեսնի add-ով, մենք շարունակում ենք, հիմա մենք գրքերը դրել ենք, ուղարկել ենք, հիմա մեզ պետքա նաև store-ը, այսինքն մենք պետք է խանութը նկարագրենք, store one-ը, անունը, address-ը եւ ամենակարևորը relation inverter-ին։ Ես inverter-ին ինչ եմ այսպես վերցնում։ Ես inverter-ին վերցնում եմ, որովհետեւ իր պայմաններում, եթե դնանք տեսնենք որտեղ է գրված store, տեսեք, այս inverter-ին հենց սա relation-ն է իր վիրտուալիզացիայով։ Ինչ ներքին կառույցը աշխատում, եկեք չխորանանք։ Inverter-ին, դա փոփոխականի անունն է, որ F-key-ա, foreign key-ա կոչվում, արտաքին key ավտոմատ պետք է ինքը մեզ օգնի, տեսնենք ոնց է, one, two, many, մեկը բոլորի համակարգով duplication-ա list-ա դրա համար։ Եղավ։ Այսինքն, եթե ես վերադառնամ իմ ծրագրին եւ գնամ program, ես կտեսնեմ, որ որտեղ հասանք, որ ես բացի սրանցից ես անպայման inverter-ին եմ նույնի ստոքանում, այսինքն ես կապի միջոցը ես անպայման պետք է այստեղ արդեն ես օբյեկտ ստեղծեցի, inverter-ին ես լցրեցի, բայց ինքը անպայման ասում է, որ inverter-ին պետք է
ինչ ինվերտալիզացիա կա հայերեն ասած էլի մեր պահեստում ինչ կա չկա կապը կապը ստեղծվեց մնում է ասենք այս կապից հետո ես անպայման ուղարկեմ տեսեք Adam անում նաև store one ասինքն ուրեմն խանութը ռեգիստրացիա արվեց բայց բացի ադրեսից ինքը ունի մեկը բոլորին կապ մեկը բոլորին կապի ռելացիան ֆորինքին ինքը կսարքի չվախենակ ինքը ավելացնելու է բայց դրա հաճելի նրանում է որ այս կապը հաստատելուց հետո ինքը ֆորինքին կանի եւ մեկը բոլորին կապով ռելացիոն բազան աշխատող համակարգ է իր 5 ասենք նորմալիզացիաների օրենքներով ինքը ներքին կարգով բազան սարքում է ավելի արդյունավետ այդպես կնշենք շատ լավ եղավ ուրեմն մենք ինչ կատարեցինք store 1 արեցինք մնում է իր պահեստը անպայման ստեղծեն ուրեմն item-ը book-ը վերցնում եւ ենթադրենք քանի հատ կա on hand ինչքան կա on order ինչքան պատվիրված է եւ ինչքան կա խնդրեմ item-ն էլ book 1-ը վերցնում այսինքն ես ունեմ այդտեղ item mass չմոռանանք store stock մի վարքյան stock ահա ահա տեսեք item-ը նույնպես ռելացիա է նույնպես մեզ կօգնի այդտեղ foreign-ի ստեղծելու ցեսակ մենք table-ում պետք է այդ foreign-երը ստանանք որը կապ հաստատի ըստ մեր սխեմայի չմոռանանք որ մենք սխեմա ունենք եւ այս սխեմայում չան եւս մի անգամ հիշացնեմ որպեսզի մեզ չխանգարի արագ ջնջում անեմ հա որ ինքը մեզ շատ չխանգարի այս մասում մենք կտեսնենք, որ ինքը մեկը բոլորի, մեկը մեկի կապ ունի եւ մեր table-ում ինչ որ մեկը պետք է ավելացնի դա։ Եվ մենք բարսա այդ ավելացումը կարթեն տեսնում ենք կամ կտեսնենք։ Program ասանք այստեղ, այսինքն եւս մի հատ արտաքին key տեխնոլոգիա մեկը մեկին բարսա on hand-ը static անդամներ են, static սխալ ասեց, եւ հաստատուն ինչ որ անդամներ են ինքը կապի միջոց չի կոմպոզիցիոն ագրեգացիա եւ առավել եւս ասոցիացիոն, այսինքն ռելացիոն։ Ահա եւ ձեռքով ենք անում։ Դուք տեսնում եք, որ մենք ոչ մի table չնկարեցինք, բայց այն ծորի ախալի բան, չէ՞ շարֆի մասնագետը կամ ծրագրավորողը ինքը հրամանների միջոցով ղեկավարելի է դարձնում, ուրախալի եւ ցանկալի է։ Պարզ այդ ենք անում դա, արդեն ստեղին քստիկյան պարզ, հա։ Ահա store, այսինքն ես ինստալ սա վերցրեցի եւ ինվերտերի միջոցով այսա շատ եղեցիկ համարա բանա օրինակա որ ինվերտերի այդ ենք անում հենց մեր ուրեմն store book 1-ը ասինքն ես այս վարքյանին ցուցակի մեջ դրեցի իրեն բարզա եկ երկրորդը հիմա կանենք ու շատ իր կնայք հիմա ասել որ բացատրվի շատ խոր իմաստ չունի բացարձակ ռելացիաների տեխնոլոգիան ա եւ ամենակարևորը table-ը ինքը entity-ն է ուրեմն ստեղծում ա որևէ ավել ասենք dashed կամ fields ստեղծում ա թե չէ եթե ստեղծում շնորհակալություն ինքը այդ ներքին ռելացիան կան նույնը կատարվում ա նաեւ ենթադրենք stock-ի մյուսը որ արդեն ենթադրենք այս մյուսում քանի հատ կա այս խանութը կա ինչքան ունի այդ գրքից սրանից եւ այլն 1 հատ 9 հատ Այդը կատարվեց, հիմա գնանք երկրորդ story-ի հետ կապված, նույն աշխատանք անենք։ Չեմ որ հաստեղ չեմ խորանում, իմաց չունի։ Ես երկրորդ խանութի համար address-ը ուրիշ կլինի parza։ Երկրորդ խանութը նույն գրքերը պետք է ունենա, դրա համար մենք դրան ձեր չենք տալի։ Երկրորդ խանութը նույն ձևով կաշխատացնի իր edit-ը, ռելացիայի հիմքերը, ուրախալի որ նայեք, բացատրման տեսակետից այդքան հարմար չի, ինչքան որ սա կմնա ուղղակի դուք կենտրոնանաք save change ամենա կարևոր հրաման այս սա ամենա այն տեսակետից որ database-ում table ստեղծումա միայն եւ միայն table-ում տվյալները գոնե գրվումա եւ վերջնական չէ երևում save change այսա ստեղծի ես մի հատ query կանեմ այդ query-ում ինչ ցույց կտա ոչ շատ կարևոր է entity dasits որ դերևություն link dasits language integrated query dasits մենք գիտենք որ կա եւ հայցային մեթոդներ կա եւ ներդրված from in հրամաններ որոնք իրենք նույնպես extension մեթոդներով հայցային մեթոդներին արտապատկերում են ցույց տալի շատ ավելի դուրեկան հասկանալի եւ SQL-ին մոտ ինչ արում ստեղ ուղղակի եւս մի անգամ աղբյուրը նշվում է ասենք stores այսինքն ես խանութ քինեմ համարում գլխավորը ես էստեղ եմ ուզում ես query կատարեմ
Ենթադրենք օրդերի բայը անում ասնեիմի, այսինքն ըստեղ դասավորը լստան ունի և ընտրում է այս միջանկյալ փոփոխականը։ Ինվերտեր ռեպորտից հետո մենք ասել են երկաշտյանայնությունը լինքում պահվում է։ Query-ից ժամանակ դեռ չի վերցնում բազան։ Երկաշտյանայնությունը ասում է query-ին, որ դասավորված է, ոնց որ ասենք կանալն է ստեղծած, այսինքն կապի միջոցը հասնի տեղ, բայց չկարդա, որտեղ տեղալ մոմենտին կարա դեռ հազարավոր բաներ փոխվի եւ ավելան։ Երբ դուք թարմ կարդում եք, ինքը հայցի վերջնական արդյունքները նոր կվերցնի, այսինքն այս query-ին կապված այս query-ի հետ, բայց այս query-ից է ինքը կարդում, որի ունի contract programming, ինքը ունի enumerable եւ իպատիվ interface-ion contract-ների, մեզ մոտ թույլ է տալիս հենց հիմա տեխնոլոգիան, երկաշտյանայնությունը, նորից եմ ասում։ Query երկրորդ աշճանը for each եւ նոր բազան կարդում է։ Եթե այս արանքում 1000 բան փոխվի, 1000 բան փոխված է, ինքը մեզ կցուցադրի։ Երկու for each-ներով կարդում ենք, ոչ ոք մեզ չի ասում, ինվերտերին մի հատ որ 0 չլի, ստիպում է առաջ շատ չկա, օրինակ framework-ում սա չկա։ Վերջի փոքր ասես զարգացումներից է Visual Studio 22-ում, ինքը ստիպում է մի հատ nullable-ը ստուգել, ոչինչ, ստուգում ենք էս, ոչ մի խնդիր, եւ հենց հիմա հայցը ձևավորեցինք ինվերտերները, տեսեք, ես հիմա ես վերցնում եմ store inverter-ին, ասենք ես մի տաբլիցան, ես մեկն եմ ես քարթում, որը ինձ ցույց կտա ինչա կատարվում։ Այն 5 հատ right line-ա, անունը կլինի, դրսինքը որ խանութում, ինչ author կա, ինչ title կա, որքան կա ձեռքի վրա եւ որքան կա, ասենք որքան կա վաճառքում եւ որքան կա պատվերի տակ։ Այս 4 կամ 5 ինֆորմացիան, 4 plus 1 ինֆորմացիան հիմա կաշխատի, հուսով եմ կաշխատի։ Կաշխատին 1, կաշխատին 2, 3 երկարա, որտեղ database-ը աշխատացնում, first call-ը կոչվում, առաջի call-ի ժամանակ, դա էպես call-ը բազայի հետ այդքան հեշտ չի։ Report-ը եղավ, bookstore-ում inverter-ին տվեց, store one-ում տվեց, ասենք որ address-ում է, ինչ գրքեր կան, քանի հատ կա, քանի հատ կա, մյուսը գալիս է shield-ը, քանի հատ կա, սրանից քանի հատ կա, մյուսը մենք ուրիշ թիվ ենք մտցրել, electrolysis-ն եմ ես դրել, ոչինչ։ Հիմա թվերը մենք փոխենք եւ դրանով կվերջացնենք։ 7-ը վերջը, որքան կա հենդում, մեր ուզածը ինվերտերին կարճ ասած մեզ տվեց, մեզ օգնեց հայցը ձևավորել։ Հիմա փոքր մենք դիտարկում կանենք, պետք լինի մի հատ էլ կավելացնենք մեր ցանկության համաձայն, եթե ցանկանանք ժամանակների։ Գնամ թե օբյեկտը վերցրեցի, ես ես խոսք էի տվել, որ անպայման րադ երկար բառ եմ գրել, որ հիշվի, ոնց որ զեթերեր կտա, ահա, հենց իմ այդ զեթերում table-ը մենք կվեցնենք, հիմա մեզ ինչն է հետաքրքիր, մենք կարող ենք book-ը նայել, կնայենք հիմա view code, սխալ ասեցի, view data-ը պետք է լիներ, հերևություն, view data, ահա, կոդը իսպես չի։ Ահա, մի հատ նստած է, ասենք բուկերով, մենք ոնց որ բուկերը տեսանք, երկու գիրք կա։ Stock-ը էլի նայում ենք, view data-ը, խնդրեմ, stock-ը անհասկանալի մարդ է։ On hand on order-ը հələ integer-ը սա static չէ, էլի, սա fix-ված մեր թվերն են, ոչ մի խնդիր։ On hand-ը բայց on order-ը։ Stock ID-ն միանշանակ մեզ հետ կապ չունի։ First key-ա կամ primary key-ա։ Բա դուք ովքեր եք։ Ահա այստեղ այն հիանալի տեխնոլոգիան է, որ այս երկուսը, տեսեք, item book ID եւ store ID ես չունեմ։ Գնանք նայենք։ Տեսեք։ Ունեմ հենց stock ID ունեմ, բայց այն երկուսի ID-ները չունեմ, որտեղ virtual ձևով foreign key-ն է, one to one։ Աստացվեց, որ այսրա փոխարեն մեզ տալիս է, այհենց այս ռելացիանը, գաղտնիքը, որ սրա փոխարեն մեզ տալիս է, որպես ինքը ռելացիայով ապրի, այսինքն այս մարդը ուզում է, որ քեզ օգտակար լինի, սա ասում է, ես այն մյուսի ֆորին, չէ, պրեմիերի քիին համարին եմ կպնում, սա ասում է մյուսի պրեմիերի, բայց ինքը ստեղ ֆորին քիա, այսինքն արտաքին քիա գեներացրել երկու հատ, ահա մեր դասի ամբողջ իմաստը, իմ table-ը, որը որ ես այնտեղ գեներացրել եի մի տողում կոմպոզիցիա, չմոռանանք, այս հեշտաց չի, այս կոմպոզիցիան, որը 1 to 1 է, այս կոմպոզիցիայի փոխարեն ինքը հենց ռելացիայի տեխնոլոգիան ասում է, որ table-ը քո փոխարեն
Ավելացել են ոչ թե քո ուզած ինչ որ ես իմ ինչ կամ այլ ինչ, այլ թվերի հավաքածու, որտեղ նրանց պրեմիերի ID կապում է, տեսեք, ինֆորին դարձած, այսինքն երկու հատ ֆորին քիա, երկու նոր դաշտ մեկի փոխարեն։ Շնորհակալություն, որ այդպեսի ռեակցիաներ ա գալիս։ Բուք արդեն տեսանք սթորն էլ կունենա, որտեղ սթորն էլ շատ հետաքրքիր ա։ Սթորը address-ն ա, եւ սթորը մենք եթե հիմա տեսնենք իր ինքը սթորի միջոցով, քանի որ լիստը one to many համակարգով ա տված, ինքը այստեղ մեկում հավաքեց կարճ ասած մեր virtual book for-ինքի եւ one to-ը, որտեղ ես պատվեր այդպես էլ նաեւ ներկայացրեցի։ Ինչևիցե, ուրեմն store-ում մենք ունեցանք մեր address-ները եւ կապի միջոցը ստեղծվածա։ Հիմա ինքը սխեմային այն որ չվախենան։ Մի վարքյան այս սխեմա որտեղ հասանք, ուր հասանք։ Ահա։ Այստեղ եկեք նայենք։ Ուրեմն ես stock-ում foreign key ունեմ, տեսեք։ Ուրեմն ես stock-ում foreign key ունեմ book-ի հետ եւ foreign key ունեմ նաեւ, տեսեք, բոլորը մեկին inventory-ի հետ։ Այսինքն ես inventory-ի այսպեսի կապ եմ հաստատում։ Եվ ինքը մեզ փոխարեն այդպիսի տեխնոլոգիա տալիս։ Մի փոքր ծրագիր աշխատանցնենք, նայենք, սա խաչտանք, մեզ չի խանգարում։ Ուղղակի մենք կարող ենք հիմա փոխել անուններս, ամենտեղ երկուս դնեմ, Java 2, Shield 2, Trollsen 2, ես կարող եմ խանութը նույնը թողնել, որպիսի մեր հետևից շատ չընկնեն, ահա, եւ report-ը գալիս, ասինքն ես գրքերը փոխեցի, կարող եմ խանութի address-ը փոխել, որը որ կարող է եւ շատ ասնեն, ահա, խանութ ասենք 2, ահա, խանութը կարելի է չանել, ինչ որ 2-2 ինդեքսացիա ա գնում։ Ահա, եւ հեսա զուտի ոնց որ ես բան չունեմ, թվերը նույնն եմ թողնում, կարող եմ ստեղ ասենք որևէ տեղ 88 դնել, ստեղ 28 դնել, ստեղ այդպեսի բան դնել, ստեղ էլ այդպեսի բան դնել։ Մեծացվեցի։ Ինքը պարզ ավելի մեծ խանութների քանակը կավելացնի եւ այլն, ինքը կմեծացնի։ Հիմա մենք գնանք ուղակի կնայենք եւ դրանով կավարտենք այս փոքր չէ միջինացված դասը։ Շատ լավ, մտանք այստեղ, բուքերը գնայենք ինչքան է, ինչպեսի view data-ը, ահա refresh անպայման չմոռանաք, ես գրքերը շատացրեցի, store-ը եկեք նայենք, խանութը ավելի ճիշտ կլինի սկզբից սա նայել, refresh եմ անում, store-ները շատացան, ոչ մի խնդիր, եւ ամենակարևորը, որը որ stock-ը այդ երկուսի միջնորդն է հանդիսացել, ահա, եւ ստեղ view data-ը եթե ես տամ, դուք կտեսնեք, որ ինքը թվեր վերցրեց 23-ը, ասինքն ինքը refresh-ը մի վարքյան տամ, ահա, refresh-ը տվե։ Այսպեսի մեծ թվեր էլ դուրս եկան, այսինքն նորից եւս մի անգամ ասեմ, իր առաջնային քիից բացի եւ ես երկու փոփոխականներից բացի, որը նորմալ մենք ենք ավելացնում, ինքը ունի foreign key, այսինքն երկու table-ները նշված, այ մեծ stock-ը երկու table-ները միացրեց ռելացիոն տեխնոլոգիաների միջոցով։